Բարև ձեզ, դիտակետն ուղիղի եթերում եք, զրուցենք Հայաքվե ազգային քաղաքացիական միավորման անդամ Մենուա Սողոմոնյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Սողոմոնյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Շնորհակալ եմ հրավերին։ Մեծ սիրով։ Պարոն Սողոմոնյան, Եվրոպական խորհրդարան անդրադարձել է Ավետիք Չալաբյանի կալանավորմանը, այսօր մենք ունենք բազմաթիվ քաղբանտարկյալներ, դրանցից մեկը Ավետիք Չալաբյանն է։ Նախ ձեր անդրադարձը ինչու են մեղադրում Ավետիք Չալաբյանին, բնականաբար բոլորս գիտենք, որ նա չի ընդունում այդ մեղադրանքը եւ ինչքան է շարունակվելու այս ռեպրեսիաները ընդդիմադիրների նկատմամբ։ Այո, Եվրախորհրդարանն անդրադարձել է, նկատի ունենք հետևյալը, որ Եվրոպական խորհրդարանում կան падգամավորական էլի այդպիսի խմբակցություններ, Եվրոպական ժողովրդական կուսակցություն, սոցիալիստների կուսակցություն եւ եվրոպական հայրենասերների, եվրոպատրիոտների բանել կա, խմբակցություն էլ կա, որոնց հետ անցած ամիսներին կապ էր հաստատվել, Հայաքվեն այդ падգամավորների հետ ծանոթացել էինք, կապեր էինք հաստատել եւ այլն եւ այդ մարդկանցից, այդ падգամավորներից պարոն Գերոլֆն է, որ անդրադարձել էր եւ հարցապնդում էր ուղարկել Ուրսուլա ֆոն դեր Լայենին, Եվրոպական հանձնաժողովի նախագահ, որը որ օրեր առաջ պաշտոնական այցով գտնվում էր Բաքվում, իսկ այնուհետև Երևանում, արդյոք անդրադարձել է Ավետիք Չալաբյանի կալանավորման հարցին եւ առհասարակ քաղբանտարկյալների, որովհետեւ ժամանակին եվրոպական պաշտոնյաները բարձրագույն, երբ որ գալիս էին Հայաստան, իրենց պարտներին համարում անպայման մեկնել կալանավայրեր կամ հետաքրքրվել մարդկանց վիճակով, պահման պայմաններ եւ այլն, ի տարբերություն ներկայիս ժամանակաշրջանի, երբ որ Հայաստանում բանտերը լեցուն են, պարզապես լեցված են քաղաքական բանտարկյալներով եւ մենք ամեն օր, գրեթե ամեն օր ենք տեղեկություններ ստանում, որ այս կամ այն գործիչը հանրային քաղաքական հայտնի կամ առավել քիչ հայտնի ձերբակալում են, կալանավորում են, քրեական գործ են հարուցում, սեփականության իրավունքից են զրկում եւ այլն եւ հասկանալի է, որ արտաքին շատ գործընկեր պետությունների, կազմակերպությունների շահերը պահանջում են աչք փակել Հայաստանում տեղի ունեցող ապօրինությունների վրա, բայց այդուհանդերձ մենք ինքներս պետք է այդ հարցերը բարձրացնենք, այդ նույն գործընկեր պետությունների հասարակությունների մեջ, որ այդ հասարակություններն էլ կարողանան այդ հարցերը հնարավորություն ունենան այդ հարցերը բարձրացնելու։ Ավետիք Չալաբյանի մեղսագրվող արարքը եւ ընդհանրապես այդ քրեական գործը ծայրից ծայր շինծու, հորինված, մտածված անհեթեթություն է, անգամ հարկել չենք համարում դրա փաստական հանգամանքներին անդրադառնալ, սա բացահայտ քաղաքական պատվեր է, հետապնդում է, նպատակն է ընդհանրապես վերացնել ընդդիմությունը Հայաստանում, ընդդիմության ինստիտուտը վերացնել Հայաստանում եւ դա մենք տեսնում ենք, որ միայն Ավետիք Չալաբյանի դեպքով չէ, բայց առհասարակ Հայաքվեի նկատմամբ այս իշխանությունները վերջին հատկապես 1 տարվա ընթացքում ցույց են տալիս ընդգծված հակակրանք եւ ընդգծված այսպես ճնշումներ գործադրելու միտում են ցույց տալիս։ Ես կարող եմ հիշեցնել, որ դեռևս մարտ ամսին խորհրդարանի քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը, այսինքն որտեղ իրենք են մեծամասնությունը ընդունեց օրենք, ազգային ժողովի օրենք ընդունվեց, բայց միայն ԿՊ-ներ էլի քվեարկել, ընտրական օրենսգրքում կատարվեցին փոփոխություններ, որով դժվարեցվում էր այնպիսի կազմակերպությունների, ինչպիսին Հայաքվեն է, դիտորդական առաքելություն ունենալը, դիտորդական առաքելություն իրականացնելը ընտրությունների ընթացքում։ Վերջին 1 տարվա ընթացքում Հայաքվեն հատկապես վերջին 1 տարվա ընթացքում շատ ակտիվ հանդես եկավ հանրային քաղաքական գործընթացների ժամանակ, շատ ակտիվ հանդես եկավ եկեղեցու պաշտպանության ժամանակ, հակաեկեղեցական այդ արշավի Արցախի հետ կապված չմոռանանք ձեր ձեռնարկած շատ կարևոր քայլը, որը ձեզ թիրախ դարձրեց այս իշխանությունների համար։ Այո, իհարկե։ Դրան գումարած նաև այս իշխանությունների իրականացրած շատ հակաժողովրդավար, հակապետական քայլերի կապակցությամբ, երբ որ մենք հանցագործությունների մասին հաղորդումներ ենք ներկայացնում, դատախազություն, հա, այս ամենը չէր կարող աննկատ մնալ եւ նաեւ մեր կողմից վերջին 1 տարվա ընթացքում իրականացրած դիտորդական առաքելությունները Գյումրիում, Փարաքարում, Վաղարշապատում մենք այդ 3 ընտրությունների ժամանակ ամենամեծ դիտորդական առաքելությունն ունեինք եւ ամենաարդյունավետ
աշխատող դիտորդական առաքելություն ունենք, բանը հասել էր նրան, որ իշխանության դրածո քաղաքացիական հասարակության ինչ-որ ներկայացուցիչներ ուզում էին սահմանափակել, արգելափակել մեր գործունեությունը նաև այդ ոլորտում եւ հա այդ ամենով պայմանավորված եւ առաջիկայում մանավանդ որ լուրջ փոփոխություններ պետք է դրսի թելադրանքով Բաքվի եւ Անկարայի թելադրանքով Հայաստանում սպասվում են փոփոխություններ եւ հատկապես դրանցից նշանակալին սահմանադրության փոփոխությունն է իշխանությունը անում է ամեն ինչ որպեսզի չլինի դիմադրություն ամեն ինչ որպեսզի չլինի ընդդիմություն առհասարակ ոչնչացնել ընդդիմության ինստիտուտը Հայաստանում եւ դրա դրսեւորումներից մեկն էլ ընդդիմադիր տարբեր միավորումների ղեկավարներին, առաջնորդներին բանտեր նետելը հույս ունենալով որ կքանդվեն, կթուլանան այդ կառույցները։ Պարոն Սողոմոնյան, իհարկե այս հարցի հասցեատերը դուք չեք, նախ ներողություն եմ խնդրում այս առաջին հարցի հետ կապված, նաև դուք ձեր քաղաքական կողմնորոշման, ձեր տեսակետը հայտնելու համար դուք եւս ազատվել եք աշխատանքից, դա էլ շեշտենք, որ դուք եւս տուժել եք, հա, ձեր քաղաքական հայացքների համար։ Հիմա կապված մեր ընդդիմության հետ Նիկոլ Փաշինյանը քարոզարշավի ժամանակ ասում էր, որ բոլորիդ նստեցնելու եմ, անուններ էր տալիս, շատ ներողություն այդ բառը օգտագործելու համար, ասում էր բոմժ եմ սարքելու։ Նիկոլ Փաշինյանի բառերն էր քարոզարշավի ժամանակ էր ասել, զգուշացրել էր եւ հիմա ինչ ասել է, հերթականությամբ անում է։ Մենք տեսանք, որ սահմանադրական դատարանի անսպասելի որոշումից հետո մեր սիրելի ընդդիմադիրները մանդատները վերցրեցին։ Հարց է առաջանում, բոլորը իրենց ընտրողները երկու մասի են բաժանվել, ոմանք համաձայն էին, որ վերցնեին մանդատները, ոմանք էլ ասում էին, մենք ձեզ ընտրել ենք իշխանափոխության համար, իշխանափոխություն չի եղել, չասենք ցանկացած ճանապարհով, բայց հեռացրեք այս իշխանություններին, քանի որ սա է ձեր խոստումը։ Հիմա ընդդիմությունը վերցնում է մանդատները, սկսվել են արդեն ձերբակալություններ, կալանավորումներ, մարդիկ, ովքեր ընտրել են ընդդիմության, իրենց քվեն, իրենց ձայնը վստահել են ընդդիմությանը, արդեն անվստահություն ունեն։ Այս պարագայում ինչ անի հասարակ ժողովուրդը եւ ընդդիմության պահվածքի հետ կապված ձեզ համար ընդունելի է թե ոչ։ Շատ լավ։ Ուրեմն մենք մինչև հուլիսի 4-ը ներառյալ գտնվում ենք ուժեղ Հայաստան դաշինքի հետ համագործակցության մեջ, որովհետեւ մենք որ ստորագրել ենք համագործակցության հուշագիր, դա վերաբերել է այս ընտրություններին։ Այս ընտրությունները ֆորմալ առումով վերջացել են հուլիսի 4-ին, երբ որ արդյունքների վիճարկման գործընթացը սահմանադրական դատարանում ավարտվեց եւ սահմանադրական դատարանը փաստացի դակեց Նիկոլ Փաշինյանի պատվերը։ Հիմա գանք մանդատներ վերցնել չվերցնելու հարցին։ Այս պահի դրությամբ միանշանակ գնահատական տալ, ասել ճիշտ է վերցնելը կամ ճիշտ է չվերցնելը, ես կարծում եմ ճիշտ եւ արդար չի լինի, ասեմ ինչու։ Այստեղ մենք գործ ունենք տարբեր եթե-ապաների հետ։ Քանի որ այս նոր գումարման խորհրդարանում նոր ընդդիմադիր ուժը, մեծ ընդդիմադիր ուժը, դեռևս մենք իրեն չենք տեսել գործունեության մեջ, վաղ է այս պահին ինչ-որ գնահատական հնչեցնելը։ Մանդատ վերցնելը կամ մանդատ չվերցնելը չպետք է լինի ինքնանպատակ։ Եթե վերցնում են մանդատներ ու վերցնում են ընդհանրապես աշխատավարձ ստանալու համար, վերցնում են ընդհանրապես որ մի քանի հոգի խոսեն, մի 70%-ը լռեն, կամ խոսեն, բայց անիմաստ խոսեն, անարդյունավետ խոսեն, խոսեն պծիչկայի համար, գալչկայի համար, գան հարց տան Փաշինյանին, Փաշինյանն էլ դե գիտեք մասնագետ է, չէ, հարցերի ֆրցնելու եւ հետ ուղարկելու մեջ, բնականաբար սա ոչ միայն ընդունելի չէ, այլև դատապարտելի է։ Եթե մանդատները վերցնում են եւ այդ մանդատները օգտագործում են որպես ինստիտուցիոնալ մեխանիզմ եւ դրսի աշխարհի եւ ներսի հետ հաղորդակցություն ունենալու համար, մի քիչ մանրամասն եմ, ապա դա բնականաբար ընդունելի է։ Ինչ է սա նշանակում։ Դրսում հատկապես շատ դռներ
չեն բացվի ինձ համար, որպես Մենուա Սողոմոնյան կամ ձեզ համար, որպես Լուսինա Իրապետյան, որովհետև մենք չունենք համապատասխան կարգավիճակ, օֆիցիալ կարգավիճակ։ Բայց ընդդիմության падգամավորների համար այդ դռները կարող են բացվել։ Այսինքն նրանք ստանում են ինստիտուցիոնալ հնարավորություն կապեր հաստատելու Անգլիայի, Ֆրանսիայի, Բելգիայի, Գերմանիայի, չթվեմ էլի, այսպես ասենք, հա, Ռուսաստանի, Իտալիայի, մյուս տարբեր երկրների իրենց գործընկերների հետ, падգամավորների հետ, ընդդիմադիր ուժերի հետ, տարբեր կառույցների, այդ թվում մեր նշած եվրոպական խորհրդարանի անդամ կուսակցությունների, խմբակցությունների լայն հորիզոն է բացվում։ Այո։ Օտար երկրներում, արտասահմանում, մեր գործընկեր երկրներում, թեև այս պահին այդպես ոնց որ համաձայնություն կա, թամիր որ Նիկոլ Փաշինյանը թեկուզ իր բռնապետի կարգավիճակով կարող է իշխել, բայց այս երկրներում էլ են տեղի ունենում, չէ, փոփոխություններ։ Այս երկրներում էլ են տեղի ունենում հասունանում իշխանափոխությունների։ Օրինակ ասենք եւս որոշ ժամանակ հետո Մակրոնը այլևս չի լինելու նախագահ։ Հիմա նոր ուժ է լինելու։ Պետք է այդ ուժի հետ ունենալ հարաբերություններ, արդյունավետ հարաբերություններ հաստատել։ Պետք է հաստատել։ Գանք Հայաստանի ներսը։ Պետք է արդյոք գնալ, մտնել համայնքներ, մարդկանց խնդիրներին մանրամասն ծանոթանալ, բարձրացնել, օրենսդրական փաթեթներ մշակել, կընդունեն, չեն ընդունի, ցույց տան, որ չեն ընդունում։ Պետք է դա անել։ Հիմա եթե նորից տեսակ որ ասում եթե ապա, եթե այս ամենը անելու են, ապա ընդունելի է եւ հասկանալի է։ Եթե այս ամենը անելով հանդերձ նաեւ այս ամենը լինելու է ընդդիմադիր խորհրդարանականների գործունեությունը լինելու է նաև մի հատ մեծ ընդդիմադիր պլատֆորմի մաս, կարևոր մաս, ապա ընդունելի է։ Եթե չի լինելու, եթե նույն ընդդիմադիր ուժերը եւ առաջին հերթին նաև հենց ուժեղ Հայաստանը, ինչպես որ հայտարարվել է, որ ուզում են այդպես կոնսոլիդացիոն մի հատ ձևաչափ անեն։ Եթե չեն ձևավորելու այդ ձևաչափը, ու եթե չեն անելու այն ինչ որ օրինակ ասենք ես ասում եի կամ իրենք էլ կարող են ինչ որ ավելի ուրիշ բաներ ունենան, ապա հասկանալի է որ համաձայն եմ ձեր տեսակետ, այսինքն այն մեր քաղաքացիների տեսակետներից, որոնք շրջանառվում են։ Հիմա դրա համար եկեք օբյեկտիվորեն բան անենք, ոնց որ ասած, հետևենք, սպասենք միտումներին, նախանշաններին տեսնենք։ Դա չեմ կարծում, որ շատ երկար, որոշակի ժամանակ հետո արդեն կերևա այդ ամեն ինչ, իրենք անում են, թե չեն անում, գործունակ են այս մարդիկ, թե գործունակ չեն։ Դրա համար հիմա միանշանակ գնահատական տալը ճիշտ չի լինի էլի այսպես ասենք։ Պարոն Սողոմոնյան, ուզում եմ առանձին անդրադառնանք նաև Գագիկ Ծառուկյանի ձերբակալման խուզարկության դեպքին, մոտ 70-ից ավել կազմակերպություններ, որոնք նրան են պատկանում, բոլոր հասցեներում խուզարկություններ էին տեղի ունենում, նաև տնօրենների բնակարաններում, չգիտեմ ինչ էին փնտրում, հետո միահասարսուր դեպքի ականատես եղա, ինձ համար օրինակ ես մինչև վերջ չեմ կարողացել դիտել, թե ինչպես են քնեցնում առյուծին, հետո տեղափոխում ինչ խնդիր կա, դե հիշում եմ, որ ինչ-որ որցառյուծի հետ կապված քննարկումներ կար, միգուցե դրանից է ինչ-որ մեկը նեղ սրտել, լավ, խնդիր կա Գագիկ Ծառուկյանի հետ կապված, շատ լավ հասկանալի է գնացեք խուզարկություն իրականացրեք, բայց ինչ կապ ունեն սրա այդ կենթանիները, այդ կազմակերպությունները, հիմա մոտավորապես ես եթե չեմ սխալվում գրել էին 8-ից 10,000 հոգի առանց աշխատանքի է մնալու, եթե այդ կազմակերպությունները դադարեցնեն իրենց աշխատանքը, սրա համար են ընտրել Նիկոլ Փաշինյանին։ Հիմա գիտեք Գագիկ Ծառուկյանը մեր երկրի միակ մարդն է, որ սեփականություն ունի, որ իր ընտանիքը, իր ընտանիքի անդամները գործարարությամբ են զբաղվում։ Չէ, բազմաթիվ գործարարներ ունենք։ Խոշոր գործարարներ ունենք։ Շատ հայտնի։ Այդ գործարարները իրենց բիզնեսներում ամեն ինչ հարթ է, այդպես խարդախություններ հա չեն։ Չկա ոչ մի բան, ասենք
գործարար Խաչատուր Սուքասյանի մոտ ամեն ինչ նորմալ է, չէ՞, այդպես հարթ, սիրուն, գեղեցիկ։ Պատկերացնում։ Սամվել Ալեքսանյանի մոտ ամեն ինչ նորմալ է, ընդհանրենք, հա։ Կամ Արսենյանների մոտ ամեն ինչ նորմալ է։ Ամբողջ խնդիրը հենց դրա մեջ է, որ եթե դու գործարար ես, բայց կամ աջակցում ես իշխանություններին, կամ լռում ես առնվազը, չես արտահայտում քո վերաբերմունքը տարբեր երևույթների նկատմամբ։ Ինքնության հարցի, Արարատի, Արցախի, եկեղեցու, մյուսի, եթե չես անում այդ ամեն ինչ, ուրեմն ամեն ինչ նորմալ է։ Սամվել Կարապետյանն էլ մինչև եկեղեցու հետ կապված թեմայի մեջ մտնել է, կարծես թե ոչ մի խնդիր չկար։ Առանձնապես անդրադարձ։ Հենց որ ասեց ես եկեղեցու իրավունքների համար կպայքարեմ, միանգամից դարձավ կալուգացի օլիգարխ, ստահակ, չգիտեմ ինչ, այդպես թալանող, հեծի փողերը, ժողովրդի փողերը թալանող։ Մենք էլի գործ ունենք Հայաստանում ընդդիմության երևույթը վերացնելու հետ։ Վախի մթնոլորտ տարածելու հետ, որ որևէ մեկի մտքով անգամ չանցնի մի հատ բառ ասի, մի հատ բան խոսի, որովհետև իրեն կպատժեն սեփականության իրավունքից զրկելով, կպատժեն իր ձեռնարկություններում մարդկանց հացը կտրելով, մարդկանց հանապազորյա հացը կտրելով, էս են անում իրենք։ Սա ինձ հիշեցնում է 100 տարի առաջ խորհրդային միությունում եւ խորհրդային Հայաստանում տեղի ունեցող իրականությունը։ Սա հենց բոլշևիկյան տերորի ժամանակներն է հիշեցնում, երբ որ բոլորին ձայնը կտրում են։ Գործիչներին ձերբակալում են, սեփականությունը խլում են, ինչ են անում։ Հետո կհասնեն մեզ, ձեզ լրատվամիջոցները կսկսեն փակել։ Արդեն Արմատ մեդիայի հետ կապված տեսնում եք ինչ են անում։ Էլ ինչ կանեն, շատ բաներ կանեն, ուրիշ ինչեր ասես, որ չեն կարող անել։ Ընտրվեցին, իրենց դիրքերն ամրապնդեցին։ Իհարկե այդ ընտրվելը բարի բուն իմաստով ոչ լեգիտիմ է, աշխարհն էլ գիտի, որ Փաշինյանը այլևս լեգիտիմ չէ եւ ոչ էլ լեգալ է նրա ընտրվելու հանգամանքը, ոչ լեգալ է, ոչ լեգիտիմ է, հնարավոր չի անգամ այդպիսի տերորի ենթարկելով, սպառնալիքներով կամ թոշակների տեսքով ընտրակաշարք բաժանելով եւ այլն դու ունենաս 49%, բայց 65%-ի 66%-ի մանդատներ վերցնես պարլամենտից։ 60000 քաղաքացու ձայն չէ։ Այո, 59000 մարդու ձայնը փոշիացնես, վերցնես եւ քո պատվերը կատարի ոչ միայն կենտրոնական ընտրական հանձնաժողով, այլ մի հատ էլ վերահաստատի սահմանադրական դատարանը, որովհետեւ այդ դատարանի բոլոր անդամներին քո ուղիղ ցուցումով են նշանակել։ Ես այդպիսի տպավորություն եմ ստանում բնականաբար, որ իր ուղիղ ցուցումով են բոլորին էլ նշանակել։ Պարոն Սողոմոնյան, սա բավարար չէր, նաև ընտրողների իրավունքներն է սահմանափակվում։ Որոշել են, որ եթե քաղաքացին ենթադրենք մի տարի չի ապրում Հայաստանի Հանրապետությունում, ուրեմն իրավունք չունի ընտրելու։ Գիտեք, որոշ հարցերում օրինակ կարելի է համաձայնել, որ եթե ինչ-որ մեկը գնացել է եւ 40-50 տարի ապրում է օտարերկրում, գալիս ընտրում է այս իշխանություններին եւ նորից ետ է վերադառնում տվյալ պետություն, միգուցե կարելի էր մտածել դրա մասին, որ տվյալ քաղաքացիները չկարողանային ընտրել, բայց ինչ է նշանակում մարդկանց զրկել ընտրելու իրավունքից։ Մարդիկ կան մեկնում են օտար երկրներ աշխատելու, իրենց հանապազորյա հացը վաստակելու, նորից վերադառնալու հայրենիք, հիմա նրանք ընտրելու իրավունք չեն ունենալու։ Արդյոք բա ուր է հավասարությունը, չէ՞ որ բոլորս հավասար ենք օրենքի առաջ։ Վերջին ընտրությունները եւ հետընտրական զարգացումները շատ մեծ հարված հասցրեցին մեր պետականության հիմքերին։ Լուրջ կասկածի տակ դրվեց ընտրությունների ինստիտուտը որպես այդպիսի։ Ես պատկերացնում եմ հիմա ինչքան մարդիկ իրենց մեջ մտածելու են, ասելու են, ինչու ես գնամ ընտրության, եթե կարող է իմ ընտրության արդյունքում օրինակ ասենք անցած ինչ-որ մի հատ ուժի հետ կապված բացեն, այս անգամ 3 տեղամաս բացեցին, պետք է ենթադրենք մի 200 ձայն առ ոչինչ համարել, որպեսզի
Բարգավաճ Հայաստանը համարենք, որ 4%-ը չի հաղթահարել։ Մի ուրիշ անգամ կարող է դրա համար բացեն 13 տեղամասում առ ոչինչ հայտարարեն եւ նորից ուզեն անցկացնեն, չուզեն չկացնեն։ Սա ընտրություն չի այլևս, վերջ։ Սա ընտրություն չի։ Սա ջոկել է, երբ որ ինչ որ մեկը օգտագործելով պետական լծակները ջոկում է, ոչ թե ընտրություն է իրականացնում։ Սա առհասարակ ընդհանրապես ընտրությունների ինստիտուտի իմաստով։ Երկրորդ այդ հրեշավոր օրենքը, որ ընդունվեց հուլիսի 2-ին, նորից մեկ խմբակցության կողմից, սա սարսափելի է պարզապես, որովհետև ակնհայտ հակասահմանադրական է, ակնհայտ։ Մեր սահմանադրության 48-րդ հոդվածը ասում է, որ ընտրության կամ հանրաքվեի օրը 18 տարին լրացած Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացի, յուրաքանչյուր քաղաքացի, յուրաքանչյուր էստեղ յուրաքանչյուր իրավունք ունի մասնակցելու ընտրության։ Կարող է մասնակցել, կարող է եւ չմասնակցել, դա ինքն է որոշում։ Մասնակցի թե չմասնակցի։ Ուզում է այդ քաղաքացին 10 տարի լինի արտասահմանում եւ այդ օրը գա մասնակցի, 5 տարի լինի։ Եթե ինքը քաղաքացի է, եթե ինքը զրկված չէ քաղաքացիությունից, ինքը կարող է մասնակցել։ Դա գրված է սահմանադրության մեջ։ Այդ նույն 48-րդ հոդվածի, կարծեմ 4-րդ կետն է։ Այնտեղ ցույց է տալիս, որ դեպքում մարդը չի օգտվում այդ իրավունքից։ Երբ որ դատարանի վճռով ինքը այնտեղ ճանաչվել է, չգիտեմ ինչ, այսինքն գործ ունենք այստեղ անհատական դեպքերի մասին։ Եթե դատարանը ինչ հիմքերի վրա որոշել է, որ ինձ անհատիս Մենուա Սողոմոնյանին չպետք է թույլ տալ ընտրության մասնակցելու, ինքը զրկված է բանից։ Այդ դեպքում, բայց ոչ թե վերցնել եւ օրենք ընդունել, ասել որ այս կատեգորիայի մարդիկ չեն կարող գալ ընտրել։ Սա ուղիղ հակասում է սահմանադրությանը։ Երբ որ օրենքի եւ սահմանադրության միջև առաջանում են հակասություններ, գործում է սահմանադրությունը, որովհետեւ սահմանադրությունը վերադաս նորմ է։ Օրենքը պետք է բխի սահմանադրությունից։ Օրենքը երբեք չպետք է հակասի սահմանադրությանը։ Իսկ այս օրենքը ակնհայտ հակասում է սահմանադրությանը։ Ակնհայտ է հակասում։ Որովհետեւ դու չես կարող այդպես որոշել քո ցանկությամբ կամ տրամաբանությամբ, ովքեր գան, ովքեր չգան, ով քանի օր է դրսում անցկացրել, քանի օր դրսում չի անցկացրել։ Գիտեք, շատ տրիվիալ է այդպիսի խոսակցությունը, որ մարդիկ տանում են, որ դե գնան 10 տարի հետո գան մի անգամ մասնակցեն, հա կարող է այդպիսի դեպք լինի, բայց դա խելագարության կանխավարկածն է, երբ որ դու օրենք ես ընդունում այն բանով, որ մտածում ես, որ այդքանի հոգի մարդ պետքա 10 տարի այնտեղ լինեն, հետո գան ընտրության մասնակցեն կամ չմասնակցեն։ Բայց այդ դեպքում դու հաշվարկում ես, օրինակ, որ չգիտեմ, մարդը երկարաժամկետ բուժման է գնացել։ Իր երկրում ապրել է, ծնվել է, մեծացել է, ապրել է, ձեր ոչ բարով առողջապահության համակարգի շնորհիվ, ասենք, ինքը չի կարողանում իր բուժումը ստանալ, իր բուժումը ստանում է ընդհանրեն Գերմանիայում։ Մարդը գնացել է երկարատև բուժման։ Ու 2 տարի ենթադրենք բուժվել է։ Հետո 6 ամիս հետո էլ բուժվելուց հետո վերադարձել է, ենթադրենք։ Ուրեմն ինչ, այդ մարդը պետքա չընտրի, որովհետև գնացել է բուժվելու, կամ գնացել է սովորելու, կամ արտագնա այդքան աշխատողներ ունենք, որոնք մարդիկ ձեր վարած նաև տնտեսական քաղաքականության շնորհիվ այսօր իրենց երկրում չեն կարողանում հաց վաստակեն։ Գյուղատնտեսությունը չեք ապահովագրում օրինակի համար, կամ ինչ-որ այլ բան սխալ եք անում, մարդը այստեղ չի կարողանում գյուղատնտեսությամբ զբաղվի, ենթադրենք, անասուն պահի կամ ապահովագրի իր բերքը կարկուտից կամ բանից, վերակենում գնում արտասահմանում, դրսում Ռուսաստանում կամ այլտեղ աշխատում է։ Աշխատում է, բերում է իր այդ գումարը քո երկրում, մեր երկրում ներդնում է իր ընտանիքը, որ սոված չմնա։ Ամեն ինչ անենք, վերցնենք այդ մարդուն զրկենք, սա ոչ միայն բարոյական տեսանկյունից, ոչ միայն իրավական տեսանկյունից, այլ նաև հետևյալ տեսանկյունից էլ է շատ պրոբլեմատիկ հարց։ Ընդհանրապես մենք Հայաքվեն իր գերագույն նպատակը հայտարարել է ազգային պետության ստեղծումը։ Ազգային պետություն է ոչ միայն ՀՀ քաղաքացիների համար,
այլև ազգությամբ այն հայերի համար, ովքեր Հայաստանակենտրոն են, ովքեր որ իրենց էներգիայի մի մաս, իրենց ժամանակի մի մասը, ջանքի մի մասը դնում են հօգուտ մեր երկրի, այդպիսի հայեր շատ կան։ Բայց եթե դու այս պետությունը համարում ես միայն վերջին 1 տարում մշտապես բնակվող մարդկանց պետություն, դու սրանով թաղում ես ազգային պետության գաղափարը։ Սա եւս մեկ լուրջ հարված է Հայաստան-Սփյուռք հարաբերություններին։ Եվս մեկ լուրջ փորձ է պարակտելու մեր հասարակությանը, որ հիմա էլ սոցիալական ցանցերում սկսվի ատելությունը դրսի հայերի, ներսի հայերի, 1 տարուց ավելի բնակված հայերի կամ 1 տարուց պակաս բնակված հայերի, դրսում բնակված հայերի միջև։ Սա Մինչ հայակվեն դուք խոսում եք ազգային պետության մասին, Նիկոլ Փաշինյանը որոշում է, որ մենք պետք է գնանք ԵՄ։ Օրինակ անհետեցություն է։ Երբ Ուրսուլա ֆոն դեր Լայնը եկել էր Երևան, պարզվեց, որ ԵՄ-ն Հայաստանի Հանրապետության կողքին է։ ԵՄ-ն մեզ մենակ չի թողնելու։ Իր բառերն եմ ասում, նա այդպես ասել։ Հետո Նիկոլ Փաշինյանը մեկնեց Ռուսաստանի Դաշնություն, այսօր էլ այսպես զրույց էր ունեցել Միշուստինի հետ, խոսել էին հայ-ռուսական հարաբերությունների մասին, Միշուստինը հույս հայտնեց, որ ավելի են խորանալու, զարգանալու հարաբերությունները, Նիկոլ Փաշինյանը եւս մեկ անգամ շեշտեց, որ ինչ որ խնդիրներ կան, որոնք հույս ունի, որ կլուծվեն, բայց այնուամենայնիվ պարզ տեսնում ենք, թե ինչ քաղաքականություն են տանում եւ դեպի ուր են գնում։ Հիմա արդյոք ԵՄ-ն մեզ սպասում է եւ այս ամենին արդյոք Ռուսաստանի Դաշնության արձագանքը ձեզ համարժեք է սանկցիաների տարբեր պատժամիջոցների տեսքով։ ԵՄ-ն մեզ չի սպասում։ Ոչ էլ մենք ենք պատրաստ ԵՄ գնալու։ Պարզապես Փաշինյանը խաբում է մարդկանց։ Մարդկանց խաբում է իրեն եւ իր կուսակցությունը դիրքավորելով որպես այդպես եվրոպամետ կուսակցություն։ Բայց իր արածը նախ այն ինչ որ հիմա ինքը անում է, դա ընդհանրապես եվրոպական չէ։ Եվրոպայում գործող եվրոպական հասարակություններում գործող քաղաքական արժեհամակարգի համահունչ չէ։ Պատվերով մարդկանց նստեցնելը, եկեղեցու ներքին գործերին միջամտելը, հակասահմանադրական օրենքներ ընդունելը, սահմանադրական դատարանին իր պատվիրած վճիռը դակել տալը, սա եվրոպական որ պետությունում կա սենց բան։ Ուրսուլա ֆոն դեր Լայենը իր հարազատ Գերմանիայում, օրինակ, կարող էր պատկերացնել մի դեպք, երբ որ իրենց այնտեղի կենտրոնական ընտրական հանձնաժողովը առ ոչինչ ճանաչեր մի որևէ կուսակցության, դիցուկ օրինակ ասենք կանաչների կուսակցության կամ ազատ դեմոկրատական կուսակցության ձայները 5%-ի համար, որոնք մոտավորապես մի 3 միլիոն են։ Ինչ որ մեկի մտքով կանցնի, որ Եվրոպայում sense բան կարող է տեղի ունենալ, ինչ որ Հայաստանում է տեղի ունենում։ Ոչ բնականաբար դրա մասին չէ խոսքը։ Փաշինյանը խաբում է մեր ժողովրդին, որ Եվրոպական միություն են գանում։ Այնտեղից էլ են, չէ, ասում, հա, եկեք, բայց իրեք խոսքից բացի, ինչով է արտահայտվում այդ գնալու process-ը։ Ուր է այդ մեքենան, որ պետքա նստենք գնանք, այսինքն ուր են այդ ընթացակարգերը, ուր են հարաբերությունները, այն պայմանագրերը, այն նշանակալի, ասենք, աջակցությունը, ուր են։ Այսօր Վրաստանը եւ Թուրքիան, ովքեր որ շատ ավելի շուտվանից են այդ ուղին բռնել, process-ը բռնել։ Դեռ իրենց համար այս հարցը օրակարգային չէ, չկա։ Առավել եւս մեզ համար, որ Եվրոպական միությունը անդամ վերցնում է այն դեպքում, երբ որ աշխարհագրորեն մոտ է լինում, աշխարհագրորեն կպած է լինում, նաեւ այդ հանգամանքը հաշվի առնելով։ Էլ չեմ ասում, որ այնպիսի երկրների է վերցնում իրեն անդամ, որտեղ sense խայտարակ բաներ տեղի չեն ունենում։ Իրենք կարող են այդ կառույցները Ուրսուլա ֆոն դեր Լայենը կամ Մարթա Կոսը կամ այ դե տեսակ չեմ էր պատրաստել մեր հայկականցին։ Հրաշք։ Կարծեմ այդ Ղազարյանն էր գրել տուն տանելու աղջիկ։ Հա, թողանուշան եմ, ինչ ասեմ։ Իրենք կարող են աշխարհաքաղաքական նկատառումներից ելնելով հայտարարություններ անել,
բզբզել, օգտագործել մեզ։ Ռուսներն էլ կարող են մեզ օգտագործել։ Եվրոպացիներն էլ կարող են օգտագործել։ Խնդիրը նրա մեջ է, որ պետք է մենք թույլ չտանք որևէ մեկի կողմից օգտագործվել։ Հիմա 4 տարի է հայտարարում է, որ ՀԱՊԿ-ը Հայաստանի անվտանգության սպառնալիք է։ Բա մեր Եվրոպամետ վարչապետը ինչի ՀԱՊԿ-ից դուրս չի գալիս։ Բայց թե անվտանգության սպառնալիք է։ Դե ասում ես սառեցրել ենք հարաբերությունները ՀԱՊԿ-ի հետ, դուրս գալը էլ ո՞նց է լինում։ Դուրս գալը գիտեք ոնց է լինում, երբ որ դիմում ես գրում ու դուրս ես գալի։ Ինչ են շնակում սառեցնել։ Չգիտեն ձևերը։ Ինչի ես դու սպասում։ Չգիտեն, դե թող կան, ասենք, համասարանի միջազգային հարաբերությունների ֆակուլտետի 3-րդ կուրսի ուսանող բռնեն, ինքը կսովորեցնի այդ, ասենք, այդ ընթացակարգերը ձևերը, ոնց անդամակցել, ոնց դուրս գալ, հա։ Կամ գնում են այդպես հեզիկ-նազիկ ձևով հիմա էլ Միշուստինի մոտ հարաբերությունների բարելավելու, զարգացնելու բաներ են խոսում։ Այդ ոնց է լինում, բա, այդ ոնց է լինում այդպես։ Հասկանալի է, չէ, որ ցավոք սրտի այսօր աշխարհաքաղաքական բոլոր կամ գրեթե բոլոր կենտրոններն էլ ընդունելի են համարում։ Թուրքիան եւ Ադրբեջանը Փաշինյանին ընդունելի են համարում, որովհետեւ այստեղ տեղի է ունենում ապահայկականացում Փաշինյանի կողմից, մեր ինքնության ինժեներիա է տեղի ունենում եւ նրանց դա է պետք եւ թույլաtsնել եւ տեղի ունենում մեր հասարակության պառակտում, թույլացում ընդհանրապես եւ նրանց առաջին հերթին դա է պետք։ Արևմուտքին պետք է դա, որ քանի որ հասարակության մեջ այդպես հակառուսական տրամադրություններ են տարածում եւ այլն եւ Ռուսաստանից ավելի կտրելու քաղաքականությանն են աջակցում։ Մոսկվային էլ ձեռնտու է այնքանով, որքանով այստեղ մի իշխանություն կա, որը որ իր համար իր պայմանագրային պարտականությունները կատարելու խնդիրներ չի դնում իրենց առջև։ Ու այդպես իրենք էլ մտածում են, դե մեզ այստեղ մի հատ ոտատեղ է պետք, այդ ոտատեղը մենք երբ էլ լինի կգտնենք, անկախ նրանից թե այդ ոտատեղը քանի 1000 քառակուսի կիլոմետր կլինի։ Այս ամեն ինչը կարծես թե միայն հայ ժողովրդին ձեռնտու չէ։ Մնացած բոլորին այս կամ այն չափով ձեռնտու է։ Շնորհակալ եմ, պարոն Սողոմոնյան, շատ հետաքրքիր անկեղծ հարցազրույցի համար։ Շնորհակալ եմ նաև ձեզ, հարգելիներս, մեզ հետևելու մեկնաբանություններ թողնելու համար։ Նշեմ, զրուցում էինք Հայաքվե ազգային քաղաքացիական նախաձեռնության անդամ Մենուա Սողոմոնյանի հետ, այսպիսիներ դիտակետը, կհանդիպենք։